Yok. Dükelekken de gel, bu daha var. Anzen aşkı ve teşnümek. Bu tıştamakan araç kağıtçıma çerlini, yete işhanıçan rekin, diner, kompetent, yerkiri masin matatsoğ, գործողությունները ծրագրավող, համակարգված գործողություններ իրականացնող և կառավարում իրականացնող հանձնավորություն։ Վստահաբար անձն աչքով դա տեսանելի էր։ Տեղ գյուղում թշնամին չէր այդքան առաջ խաղաց ունենա, քանի որ մեկ տարի առաջ արդեն հայտնի էր, որ ճանապարհը փոխվելու է տեղ կորնիձոր ուղով, եւ մեկ տարվա ընթացքում հնարավոր էր եւ ամրաշինական աշխատանքներ, ինժեներական աշխատանքներ եւ տեղակայման ամբողջական համալիր ծրագիր իրականացնել, որի արդյունքում մենք չենք ունենա։ Ես պարբերաբար կրկնում եմ մեկ առնվազն փոքր, բայց սենտիմենտալ է ինքը միգուցե, բայց ամենախորհրդանշական բանն է։ Աստված մի արած է, ցանկացածը, ցանկացած մեկը, որ պարտադրված լինի թեկուս վերջին վարկյանին իր տանից փախնի, ամենա հարազատ առարկան հետը կվերցնի։ Նայեք, ամենա խորհրդանշականն է, 30 տարվա մեջ 100 հազարավոր մեր հայրենակիցներ Արցախ մեկնելիս լուսանկարվել են, ազատ Արցախը ողջունում է ձեզ ցուցանակի առաջ։ 30 տարի շարունակ, երբ որ դու գիտես, որ ամսի մեկով դու հեռանում ես այդ հատվածից, լավ, մեկը չկար երկիրը սիրող, որ ասեր, լավ ես, ցուցանակը տանենք, ամենախորհրդանշական տեղ գյուղի հետ կապած ամբողջ այս ողբերգության խորհրդանիշը այդ ցուցանակը գերության մեջ թողնելն է։ Ազատություն ռադիոկայան։ Շնորհակալ եմ։